Ներկայացնում է փոքրիկ եմ կայքը։ Ողջույն, այսօր կպատրաստենք շատ գեղեցիկ կակաչներ։ Նրանք պատրաստվում են բավականին հեշտ և դրանք կարող են պատրաստել նույնիսկ նախադպրոցական տարիքի երեխաները։ Կակաչներ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է սոսինս, մկրատ, սև հասարակ մատիտ, կակաչի ծաղկեպսակի համար գունավոր թուղթ և կանաչ թուղթ ցողունի և տերևների համար։ Կանաչ թուղթը ծալում ենք հավասար, հորիզոնական և բաժանում երկու մասի մկրատի օգնությամբ։ Մի կակաչի համար մեզ բավական է կես թուղթը։ Այս թուղթը ևս ծալում ենք հորիզոնական ուղղությամբ, ահա այսպես, և էլի բաժանում երկու հավասար մասի մկրատի օգնությամբ։ Ահա այսպես, այժմ երկու թղթերը դնում ենք իրար վրա, ծալում հավասար մասերի, վերցնում ենք մի թուղթը, կրկին ծալում հավասար մասերի, այժմ ծալված թղթի դրսի հատվածը բաժանում երկու մասի։ Ամբողջությամբ չեն կտրում, պետք է որոշակի հատված մնա չկտրված վիճակում։ Այնուհետև այս երիզների անկյունային հատվածները կտրելով ստանում ենք տերևները։ Ահա այսպես։ Նմանապես մյուս տերևը։ Ծալում ենք թուղթը և մկրատի օգնությամբ տերևները կլորացնում դեպի դուրս։ Ահա այսպես։ Նույնը կատարում ենք մյուս թղթի նկատմամբ։ Նախ ծալում ենք, ապա դրսի հատվածը բաժանում երկու մասի, ստացված երիզներից կտրում տերևներ, կրկին ծալում և ստացված տերևները կլորացնում դեպի դուրս։ Ահա այսպես։ Այժմ մեր տերևները և ցողունը պետք է ամրացնենք իրար։ Դրա համար սոսնձում ենք մի կտորի ներսի հատվածը և մյուս կտորը տեղադրելով մեջը ամրացնում իրար։ Այսպես, մեր ցողունը պատրաստ է, այն կարող է կանգնել, այժմ մնում է պատրաստել
ծաղկի, ծաղկեպսակը։ Ծաղկեպսակը պատրաստելու համար վերցնում ենք գունավոր թուղթը, կարմիր, վարդագույն, սպիտակ, կակաշները լինում են նաև դեղին, այն ծալում երկու մասի։ Վերցնում որևէ կլոր առարկա, որի միջոցով կարող ենք շրջանագից գծել, օրինակ բաժակ, և մատիտի օգնությամբ շրջանագից ենք գծում, ահա այսպես, ստացված շրջանը մկրատի օգնությամբ կտրում ենք, այժմ այս շրջանի վրա գծում ենք կակաչի թերթիկները, և մկրատի օգնությամբ այն կտրտում։ Մնում է մեր ծաղիկը ամրացնել ցողունին, դրա համար ծաղկի մի երեսին քսում ենք սոսինց, ահա այսպես, այն ամրացնում ցողունին և վրան ենք դնում ծաղկեպսակի մյուս կտորը, ահա այսպես, մեր ծաղիկը պատրաստ է, այն կարող է կանգնել և շատ գեղեցիկ նվեր է մայրիկի համար։